Եթերում Գեղամա օր լրատվականն է այսօր 26 նոյեմբերի օրը 3:07-ի բարի 3-ով։ Արդեն ուժի մեջ է Հայաստանի Հանրապետության պարետ Տիգրան Ավինյանի մայիսի 25-ի որոշումը կապված դիմակներ կրելու հետ։ Մասնավորապես սահմանվել է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում պարտադիր է հանրային բաց վայրերում դիմակի առկայությունը, իսկ անձնական օգտագործման մարդատար և բեռնատար տրանսպորտային միջոցներում դիմակ կրելը, եթե վարորդից բացի մեքենայում առկա է առնվազն 1 ուղևոր։ Պարտադիր կդառնա դիմակի կրում և հաճախորդների և վաճառողների համար։ Կանոնը տարածվում է առևտրի օբյեկտի, սպառողական ապրանքների շուկայի, գյուղատնտեսական արտադրանքի շուկայի, կենդանիների շուկայի, շրջիկ առևտրի կետերի, հեղուկ վառելիքի սեղմված բնական կամ հեղուկացված նավթային գազերի, մանրածախ առևտրի կետի, շրջածախ առևտրի, բացօթյա առևտրի, առևտրի իրականացման վայրի, առևտրի կենտրոնի տոնավաճառի, առևտրի իրականացման վայրի վաճառատեղի, խանութի, կրպակի, վաճառատեղի, վաճառասեղանի վրա։ Արգելվում են առանց անհատական պաշտպանության միջոցների, դիմակի և ձեռնոցների հաճախորդների մուտքը առևտրի տարածք և նրանց սպասարկումը։ Հաճախորդները բոլոր հնարավոր դեպքերում պարտադիր կրում են դիմակ։ Պարտադիր է դառնում կանգառում դիմակ կրելը։ Բացառվում է ուղևորների նստեցումը և տրանսպորտային միջոցի սրահում ուղևորների առկայությունն առանց նրանց կողմից անհատական պաշտպանության միջոցների, դիմակ և ձեռնոց կրելու։ Բոլոր աշխատակիցները աշխատավայրում և դրանից դուրս իրենց աշխատանքային պարտականությունները կատարելիս պարտադիր կերպով պետք է կրեն դիմակ։ Դիմակը կորոնավիրուսային հիվանդության տարածման կանխարգելման միջոց է։ Եթե մարդը վարակակիր է, բայց չգիտի այդ մասին, ապա դիմակ կրելով կարող է նվազեցնել վարակի փոխանցման ռիսկը։ Կարելի է օգտագործել ինչպես բժշկական, այնպես էլ տնային պայմաններում կարված կտորե դիմակներ։ Նախքան դիմակ կրելը, լվանալ ձեռքերն օճառով կամ մաքրել ալկոհոլային հիմքով աղտահանիչով։ Ծածկել բերանը և քիթը դիմակով և համոզվել, որ հնարավորինս հերմետիկ հպվել է դեմքին։ Խուսափել դիմակին դիպչելուց այն կրելու ընթացքում, եթե այնուամենայնիվ դիպչել եք, ապա լվանալ ձեռքերն օճառով կամ մաքրել ալկոհոլային հիմքով աղտահանիչով։ Փոխարինել դիմակը նորով, եթե այն խոնավանում է կամ կրելուց հետո անցել է առնվազն 4 ժամ։ Դիմակը հանել հետևի կողմից, չդիպչել դիմակի առջևի կողմին, անմիջապես գցել փակ աղբմանը, լվանալ ձեռքերը կամ մաքրել ալկոհոլային հիմքով աղտահանիչով։ Տնային պայմաններում կարված կտորե պաշտպանիչ դիմակները մեկից ավելի անգամ օգտագործելու դեպքում պետք է կանոնավոր կերպով լվանալ այն, նախընտրելի է լվացքի մեքենայով։ Ուշադրություն. Տնային պայմաններում պատրաստված կտորե դիմակները չեն փոխարինում բժշկական դիմակներին և N95 ռեսպիրատորներին։ Բուժաշխատողները, պացիենտներին խնամող և հիվանդության ախտանշաններ ունեցող անձինք պետք է կիրառեն միայն բժշկական դիմակ։Մայիսի 25-ի դրությամբ Գեղարքունիքի մարզում հաստատվել են կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 406 դեպք, որոնցից 204-ը առողջացել են, 6-ը մահացել։ Այսպիսով կան կորոնավիրուսային հիվանդությամբ հաստատված 37 նոր դեպք, 35 առողջացած և մահման 1 նոր դեպք։ Հաստատված դեպքեր կան մարզի Վարդենիս, Մեծ Մասրիկ, Շատվան, Սոտք, Նորակերտ, Ծովինար, Ծովազարդ, Սևան, Դդմաշեն, Գեղամավան, Զովաբեր, Քաղաք Մարտունի, Խաչախբյուր, Արեգունի, Լճաշեն, Ծակքար, Վերին Գետաշեն, Վարսեր, Արփունք, Ծովակ, Փոքր Մասրիկ, Վարդաձոր, Զոլաքար, Գեղամասար, Գանձակ, Չկալովկա, Աստղաձոր, Արծվանիստ, Ներքին Գետաշեն, Ձորագյուղ, Ծովագյուղ, Ակունք, Լուսակունք, Վաղաշեն և Գավառ համայնքներում։ Շարունակում ենք թողարկումը։ Գեղարքունիքի մարզպետարանի կրթության մշակույթի սպորտի վարչության կրթության բաժնի փոխանցմամբ մարզային ենթակայության հանրակրթական հաստատություններում նախատեսված է միջնակարգ կրթության ատեստատներ տրամադրել 1220 շրջանավարտի, որոնցից 5-ը սակայն դրանք չեն ստանալու տեղափոխման, վերաքննություն հանձնելու և դասընթացը կրկնելու պատճառով։ Հիմնական կրթության վկայական նախատեսված է հանձնել մարզային ենթակայության հանրակրթական հաստատությունների 2470
70 աշակերտի։ Մայիսի 25-ի դրությամբ արդեն բախշվել է 2439 հիմնական դպրոցի ավարտական վկայական, դրանցից 227-ը հատուկ նմուշի են, իսկ մնացածը սովորական։ Գեղարքունիքի մարզպետի համապատասխան հանձնարարությամբ ատեստատների և վկայականների հանձնման արարողություններն ուղեկցվում են Հայաստանի Հանրապետության պարետի ցուցումների խստագույն պահպանմամբ։ Չկան կուտակումներ, շրջանավարտների միջև ապահովվում է սոցիալական հեռավորությունը, նրանք կրում են դիմակներ և ձեռնոցներ, վկայական ստանալուց առաջ բուժքրոջ հսկողությամբ կատարվում է ձեռքերի ախտահանում, տեղեկացրել է մարզպետարանի կրթության, մշակույթի, սպորտի վարչության պետ Կարեն Զազյանը։ Մարզային ենթակայության հաստատությունների գերազանցության մեդալի հավակնորդները վկայականներ կստանան 2020 թվականի հունիսի 25-ին մաթեմատիկա առարկայից նախատեսված քննությանը մասնակցելուց հետո։ Գավառի համար 2 միջնակարգ դպրոցի շուրջ 3 տարի տևած շինարարական աշխատանքները մոտենում են ավարտին։ Ներկայումս ընթացքի մեջ են ներքին և արտաքին հարդարման աշխատանքները։ Շինարարությունը խոչընդոտող լուրջ խնդիրներ և դժվարություններ ներկայումս չկան։ Այս տարվա սեպտեմբերի 1-ին Գավառի համար 2 միջնակարգ դպրոցի նորակառույց շենքն իր դռները կբացի մանկավարժների ու աշակերտների առջև։ Շուրջ 3 տարի տևած շինարարության մեծ մասն արդեն արվել է։ Ընթացքի մեջ են ներքին և արտաքին հարդարումը, երկրորդ մասնաշենքի տանիքի կառուցման աշխատանքները, որից հետո ամբողջ ծավալով կարվեն նաև այս մասնաշենքի ներքին հարդարման աշխատանքները։ Մնացել են ներքին հարդարման աշխատանքները, որ ընթացքի մեջ է, համարյա թե մի 60%-ի չափ արված է, մնացել է դրսի աշխատանքները, բլագաստրոյցվոյի աշխատանքները։ Մեկ էլ ես է կոմունիկացիաներն է, որ վերջացնում են ես։ Շենքը 10 և ավել բալի համար անախատեսված, լրի դիաֆրագմա պատերն, սեսմակայնությունը իրատեղով գնում է։ Շինական աշխատանքների վերահսկողությունը իրականացվում է տեխնիկական հսկողության միջոցով, ամենօրյա հսկողություն իրականացում և նաև մարզպետային կողմից կատարվել են բազմաթիվ այցելություններ, այդվում նաև մարզպետն անձամբ եղել օբյեկտում շինական աշխատանքների որակը իմ կարծիքով բավարար է և կասեի շատ լավ վիճակում է գտնվում։ 525 աշակերտական տեղով դպրոցի կառուցման աշխատանքները պետք է ավարտվեին դեռևս անցյալ տարվա դեկտեմբերին, սակայն բնակլիմայական ոչ բարենպաստ պայմաններն ու որոշ մասնագետ արհեստավորների պակասը ձգձգեցին շինարարության ընթացքը։ Ներկայումս լուրջ խնդիրներ չկան, ցագած մանր խնդիրները լուծվում են ընթացքում առանց շինարարության տեմպերի վրա ազդելու, հավաստիացրեց շինարարական աշխատանքների ղեկավար Կոլյա Մարտիրոսյանը։ Ես այս կորոնավիրուսի տեսակետով մի քիչ աշխատանքները ձգձգվել է, որ կարանտինի մոմենտը էլ է, այդ ձևի հարցեր, նոր ենք աշխատանքները սկսել, ես մի ամիս կլնի, որ սկսեն ենք աշխատանքները, ու աշխատանքը լրիվ ընթացքի մեջ է։ Նախահաշվային գումարների փոխանցումները կատարվում են ժամանակին, ձգձգումներ չեն եղել, ասաց Կոլյա Մարտիրոսյանը։ Նախահաշվային գումարները փոխանցվել են, 20-րդ կատարողականը եկել է, սա հիմա պատրաստում է 21-րդ կատարողականը։ Գավառի համար 2 միջնակարգ դպրոցի կառուցման աշխատանքները սկսվել էին 2017 թվականին Ասիական զարգացման բանկի միջոցներով։ Դպրոցի կառուցման համար հատկացվել է շուրջ 1 միլիարդ 300 միլիոն դրամ։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ 1927 թվականի մայիսի 26-ին է ծնվել նշանավոր կինոռեժիսոր ԽՍՀՄ և ՀԽՍՀ ժողովրդական արտիստ, ԽՍՀՄ և ՀԽՍՀ պետական մրցանակների դափնեկիր մեր հայրենակից Ֆրունզե Դովլաթյանը։ Կարիերան ոչ թե որպես ռեժիսոր, այլ որպես դերասան է սկսել։ Դովլաթյանի սիրտը մեկընդմիշտ գերել էր կինոյի աշխարը։ Նոր Բայազետը Ֆրունզե Դովլաթյանի կարծիքով Հայաստանի ամենաչքնաղ անկյուններից մեկն է, որի բնությունը մարդը գեղեցկացրել, լրացրել է իր ստեղծած խաչքարերով, ժողովրդական ճարտարապետական շինություններով ու կառույցներով։ Նոր Բայազետից է սերվել մի հայ մարդ, որ փորձել է ունեցած ներքին կարողությունները ծառայեցնել իր ժողովրդի արվեստին։ Ծնողները Կամոյի թատրոնի դերասաններ էին։ Շատ ներդաշնակամություններ էին, շատ գեղեցիկ մարդիկ էին։ Ես գուցե չաբազանցնում եմ, բայց կյանքումս չեմ տեսել այդպիսի սիրող ծնողներ, ինչպես իրենք էին սիրում իրար, ինչպես էին տանջվում իրար համար, իրենց կյանք ամբողջ դրեցին
մեզ համար, որպեսի մենք ինչ-որ կյանքում դառնանք մարդ։ Հայրը Վաղինակ Դովլաթյանը Ֆրունզեին միշտ տանում է թատրոն։ Երբ ծանոթ ու հարազատ մարդիկ բեմական զգեստ հագնելով դառնում էին բոլորովին ուրիշ աշխարհների ներկայացուցիչներ, Ֆրունզե Դովլաթյանի համար այդ ամենը հրաշքի պես բան էր թվում։ Ինչ վերաբերում է ինձ, ապա սխալված կլինեմ, եթե ասեմ, որ ահա այդ ժամանակ էի որոշել նվիրվել թատրոնին։ Իր հասակակից շատ տղաների նման երազում էր օդաչու կամ ծովային դառնալ, ապագա մասնագիտության որոշումը հետո է գալիս, երբ ընտանիքով տեղափոխվում են Երևան։ Խաղում է դպրոցի թատերախմբում, մի օր էլ փախնում եմ հայրական տնից, իսկական թատրոնում խաղալու համար։ Քանի որ պատերազմի տարիներ էին և դերասանները մեծամասամբ ճակատում էին, երիտասարդ Դովլաթյանին վստահում են բարդ ու լուրջ դերեր։ Երբ Եղեգնաձորից վերադառնում է Երևան, հանդիպում է Ջանիբեկյանին, Նաթե, Համո Բեկնազարյանը Դավիթ Բեկ է նկարահանում։ Իշխան Մանսուրի դերակատարի համար նա ներկայանում է ստեղծագործական կազմին։ Շատ էս ջահել, ասում են, ու մոռանում նրա գոյությունը։ Իսկ ես այդ օրվանից կորցրեցի հանգիստս, կինոն դարձավ իմ երազանքը։ Տեսիլքի պես աչքիս առաջ էին գալիս լուսարձակների տակ կանգնած Համո Բեկնազարյանը, զրահավորված Դավիթ Մալյանը, շքեղ կեղծամով Հրաչյա Ներսիսյանը և էլի ուրիշ շատ ծանոթ մարդիկ։ Ինչտեր, պատրաստ էի ցանկացած գործ անել, միայն թե նորից հայտնվեի այնտեղ։ Կինոստուդիայի մոտով անցնելը ամենօրյա արարողություն է դառնում 15-ամյա պատանու համար, գուցե տեսնեն և կանչեն։ Յուրաքանչյուր անգամ այդ տեղով անցնելիս մտածում էր նա. Տեսնում ու կանչում են։ Հիշում եմ Բեկնազարյանի զննող հայացքը և գրի մարեք, հակցրեք, 7-րդ երկնքում էի, այսպես եղավ։ Դավիթ Բեկին և Իշխան Մանսուրի դերին հաջորդում են մյուս ֆիլմերն ու դերերը։ Մոսկվայի համամյութենական կինոստուդիայի Սերգեյ Գերասիմովի ղեկավարած ռեժիսորական կուրսն ավարտած Ֆրունզե Դովլաթյանը Մոսկվայում նկարահանում է «Մեր քաղաքի առավոտը» ֆիլմը։ Այն Վիեննայի փառատոնում արժանանում է առաջին մրցանակի։ Մոսկովյան կինոստուդիաներում կյանքի է կոչում «Ով է մեղավոր», «Մեր քաղաքի առավոտը», «Դիմա Գորինի կարիերան», «Առավոտյան ձայներ» ֆիլմերը։ Դժվար, բայց եւ արդյունավետ տարիներ էին։ 1964-ից 1997 թվականներին աշխատում է Հայֆիլմ կինոստուդիայում։ Նրա գործունեության մեջ շրջադարձային է դառնում Սարոյան եղբայրներ ֆիլմը, որի գեղարվեստական ղեկավարն ու գլխավոր դերակատարներից մեկն էր։ Սարոյան եղբայրներ ֆիլմի անդրանիկ ցուցադրումը իմ խնդրակով տեղի ունեցավ իմ հայրենի քաղաքում, Նոր Բայազետում։ Նոր Բայազետցիները ջերմորեն ընդունեցին ֆիլմի ստեղծագործական կոլեկտիվին, սցենարի հեղինակ Գուրգեն Բարոյանին, դերակատարներ Խորեն Աբրահամյանին, Գուրգեն Ջանիբեկյանին, Բաբկեն Ներսիսյանին։ 1966-ին Ֆրունզե Դովլաթյանը էկրան է բարձրացնում «Բարև ես եմ» ֆիլմը, որ շրջադարձային կետ էր հայկական կինոյի պատմության մեջ և արդիական թեմատիկայի յուրացման նոր քայլ։ Այդ կինոնկարը հաջողությամբ ցուցադրվում է Խորհրդային Միությունում և արտասահմանում, ցուցադրվում է նաև Կաննի միջազգային փառատոնում։ 1969-ից 1986 թվականներին Ֆրունզե Դովլաթյանը Հայաստանի կինոմատոգրաֆիստների միության վարչության առաջին քարտուղարն էր, այնուհետև Հայֆիլմ կինոստուդիայի գեղարվեստական ղեկավարը, 1994 թվականից Հայաստանի ԹԿ-յան մշակութային միության նախագահն էր։ Դովլաթյանի ստեղծագործություններն առանձնանում են ռեժիսորի պրոֆեսիոնալիզմով, տաղանդի բազմակողմանությամբ, տեսաշարի անցումային նուրբ կառուցվածքով, դրվագի մեջ պատկերի պլաստիկության հետ մեկտեղ կյանքի զգացողության քնարական վերլուծությամբ, պատումի էպիկական շնչի թարմությամբ, ինչպես նաև, որը և ամենակարևորն է, իր մտածողության լայնախողությամբ։ Դովլաթյանի հետ մենք կապված էինք ստեղծագործական բարեկամությամբ, լիակատար ստեղծագործական փոխմբռնմամբ։ Դովլաթյան աշխատում էր անմնացորդ, ամբողջ սրտով։ Նրա հետ աշխատելիս հնարավոր չէ կեղծել, խաղալ կես ներշնչանքով։ Ֆրունզե Դովլաթյանն իր դարի կենսագիրն էր։ Նրա ֆիլմերի ամբողջությունը դառնում է մի էպիկական վեպ, որի առանցին հատորները պատմում են հայ ժողովրդի գլխով անցած մրիկների և դրանց վտանգավոր շրջապտույտի տակ ընկած մարդկանց մասին։ Մեր հանրապետության ամենաճանաչված արվեստագետներից մեկն է Ֆրունզե Դովլաթյանը։ Նա կինոաշխարհ եկավ դեռևս պատանի հասակում։ Արդեն բոլորովին ոչ պատանի, բայց միշտ գեղեցկատես, արտիստիկ փայլով ու մի շատ ռոմանտիկ ներշնչանքով։ Միշտ արտիստ, միշտ ժողովրդական և միշտ Ֆրունզիկ Դովլաթյան։
Հիշեցնենք, որ մայիսի 25-ից դիմակ կրելը պարտադիր է ոչ միայն հանրային փակ, այլև հանրային բաց վայրերում։ Յուրաքանչյուրիս պատասխանատու վարքագիծը կօգնի կանգնեցնել վարակի տարածումը։ Գեղամա օր լրատվականի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք։